հանրապետական հիվանդանոցում ապրիլի 24-ին հրդեհ է բռնկվել, այսինքն նշանակում է, որ Ռազմիկ Աբրահամյանը հրդեհում է իր կաբինետը, որով երևի փաստաթղթերը վերացնի։ Այստեղ էլ տալիս է, որ 96 թվականից փաստաթղթերը ոչնչացվել է։ Ինձ մոտ այս փաստաթղթը կա, ես սա պահել եմ ինտերնետային կայքից վերցրել եմ։ Այստեղ տալիս է, որ հրդեհվել է կաբինետը։ Այսինքն կնիկներն են վերացնում, էլի այդ դեպքում, երբ որ հանցագործություն են անում, հանցագործները այդ ճանապարհով իրենց երևի կաբինետները հրդեհ բռնկվում, որ վերանակ կնիկները։ Մասնակ ինչ դեպքի մասին է խոսքը, ինչն են հրդեհել, ինչ տվյալներ են ուզեցել փակցնել։ Հանրապետական հիվանդանոցում 2000 թվականին անչափահաս տարիքում ծննդաբերել եմ, ունեցել եմ աղջիկ երեխա։ Նախքան ծննդաբերությունը ես Ռազմիկ Աբրահամյանի հետ մենք պայմանավորվել ենք, որ անչափահասի ծննդաբերությունը իրավապահ չհայտնեն։ Մեզանից գումար պահանջեց, որ հայրիկը քրեական պատասխանատվությամբ չի ենթարկվել։ Մենք այդ գումարը իրան չվճարեցինք, ինքն էլ մեր հետ այդպես վարվեց։ Երեխային ասեց, մայրիկին ասեք, որ երեխան ապրող չի, մահանում է, այսպես-այնպես ինձ ստիպեցին, որ ես հրաժարվեմ երեխայից։ Հիմա պարզ է, որ երեխան արդեն ողջ է, փաստաթղթերից արդեն պարզ է, որ երեխան ողջ է եւ որդեգրված է։ Հիմա մենք դատական չէ, գաղտնի են պահում, ասում են, որ դա գաղտնի է օրենքով։ Մենք դեկտեմբերյան Ոչ, ինձ ասում են երեխան ապրող չի, երեխան կմահանա, ինձ ստիպում էին, որ ես հրաժարվեմ իմ երեխայից։ Ինձ հիվանդանոցում ծննդաբերությունից հաջորդ օրը ինձ քույրերիս մեկնա ցույց տալի, որ իմ երեխան ուղղակի առողջական խնդիրներ ունի, շուտ է ծնվել 8 ամսական։ Դուք երեխային ծնվելուց հետո այլևս չեք տեսել։ Չէ, ծննդաբերության ժամանակ եմ տեսել երեխայից, ճիչը լսել եմ, արագ-արագ իրանք երեխայից տարան։ Հետո մենք ծնդական ենք հանել, երեխայիս ես անուն եմ տվել, ազգանուն եմ տվել։ Ինձ ասում են, պետքա գնաս ծնդական հանես, որտեվ երեխան ապրող չի, որ հետո մահանա, մենք ծնդական հանենք։ Որ թվականի դեպք էր ձեր դեպքում։ 2000 թվականի փետրվարի 16-ին։ Մենք ներողություն, ես հիմա դատական պրոցեսների մեջ եմ, քանի որ ամեն ինչ անում են, որ ես գործը չբացահայտվի, 6 տարի է դատախազությունը հովանավորում էր մանկավաճառներին, որ իմ դեպքը փակվել, որ ես երեխայիս չհասնեի, որթեգրումը եթե բացահայտվի, այսինքն դուրս է գալիս, չէ՞, ամեն ինչ ջրի երես կոպիտ ասած, որ իմանում եմ արդեն, որ երեխան ինչ խարդախ ճանապարներով ավաճառված։ Հիմա դատախազությունը, գլխավոր դատախազ պարոն Դավթյանին ես դիմել եմ, պահանջել եմ հանդիպում, դատախազի օգնականը Հարությունյանը ինձ ընդունեց, Արմեն Հարությունյանը, խոստացան, որ օրենք շրջանակներին պետք է ամեն ինչ անեն։ Հիմա իմ գործը գնացել եմ Մաշտոցի քննչական բաժին, պետք է նյութեր նախապատրաստեն, 10 օրվա մեջ ինձ թվում է պետք է ինձ որոշում կայացնեն։ Դեպքը 2009-ին է եղել, իրավական պրոցես երբեք։ Ես իրավական պրոցեսը սկսել եմ, նայեք, 2011 թվականին, միջև այդ ես չեմ վստահել իրավապահ մարմիներին, փորձել եմ սեփական ուժերով գտնել դստերս, հետո հասկացել եմ, չէ, որ ես չեմ կարողանա սեփական ուժերով գտնել, դիմել եմ իրավապահ մարմիներին։ Չեմ, իրոք չեմ վստահ։ Միջև առեսօր էլ հիմա ինձ թվում է երևի ես հեղափոխությունից հետո ինչ-որ բաներ կփոխվի։ Հիմա վստահում եմ։ Բացուցված է, որ ձեր երեխան որթեգրված է։ Իրավապահ մարմիններն ինչ են ասում, հնարավոր կլինի երեխային վերադարձնել, այն ինչ ընթացակարգի մեջ է հիմա, ինչ։ Հիմա որ արդեն բողոքում ենք, ինձ թվում է չեն կարող գործը կոչել։ Սապայի թաղապետարան, մի վարկա Սապայ Հայկուն, թաղապետարանում ասում են, որ երեխայի կա ընդամենը մի հատ թաղապետի որոշում, որ այդ երեխան այսինչ տան հասցեով տարել են։ Քրեական գործը ավարտվել է, նյութերի մեջ տալիս է 138 էջը, որ երեխայի որթեգրումը պահպանվում է գաղտնի։ 6 տարի է, 7 տարի է մենք դատական պրոցեսների մեջ ենք։ Մեկ բան էլ նշեմ, 11 թվականին մենք դիմեցինք Արմենիա բժշկական կենտրոն, Ռազմիկ Աբրահամյանը չէր ուզում պատասխանել երեխայի ճակատագրի, երեխան ողջ է, ողջ չի։ Փաստաբանի միջոցով մենք մի կերպ իրան համոզեցինք, որ փաստաբանը գրություններ գրել, որ երեխայի մայրը թողել է երեխային հիվանդանոցը, հեռացել է, այդպես որ կարողանենք իրան համոզենք մի հատ փաստաթուղթ ինքը մեզ տրամադրել։ Եվ Ռազմիկ Աբրահամյանը տվեց, որ Ստելա Պատվականյանը ողջ է եւ որդեգրված է։ Իր տված փաստաթղթով մենք դուրս եկանք իր դեմ։ Ու այսօր մենք դատական պրոցեսների մեջ ենք։ Դուք հիմա այս դատային դիմաց ակցիա։ Չէ, թաղապետարանում ասում են ներողություն, ԶԱԿՍ-ում ասում են, որ ես ծննդական չեմ անել, իմ երեխան չկա, գոյություն չունի, հետո ԶԱԿՍ-ը տալիս է, որ մեկ հատ փաստաթուղթ կա, որ երեխան եւ այլն ինչ վարկածն է։ Մեկ վարկյան, ես փաստաթղթերից, փաստաթղթերով եմ խոսում, ես իր ասածները ոչ մի բան հաշվի տակ չեմ առնում։ Այստեղ ունեմ ես փաստաթուղթ, որ իմ երեխան որթեգրված է։ Մեկ վարկյան, հեսա նայեք, բոլորը կարող եք նայել, որ երեխան որթեգրված է։
Հայտնում եմ ձեզ, ասել են որ հիվանդը, հա, ինքը առողջ չի։ Այո, այո, հա, ինքը ապրող չի, ինձ ստիպում է, որ պետք է ես հրաժարվեմ։ Ես ինչի համար նշեմ հրդեհի բան թուղթը ձեզ ցույց տվեցի լրագրողներ, որովհետև Ռազմիկ Աբրահամյանը սարքել է մի հատ կեղծ որդեգրման փաստաթուղթ, որ ես իմ երեխայի որդեգրման համաձայնությունն եմ տվել։ Ընդհանրապես եղել է սպիտակ դատարկ թուղթ, դատար թղթի վրա գրել եմ մայրն եմ, նորածինի սանվանակոչիլ եմ ստել պատվականին, բայց դա ինձ թելադրել է Անդրանիկ Պողոսյանը։ Հեսա, այստեղ գրված է, հայտնում եմ ձեզ, որ Ստելա Պատվականյանի ծնված 16.02.2000 թվականի վերաբերյալ Աչափնյակի Դավթաշեն ԿԳ-ում կատարվել է ծննդյան վերաբերյալ ակտի գրանցում, այլ թաղապետարանի որոշման հիման վրա երեխայի նկատմամբ կատարվել է որդեգրում։ Ես սա խոսում եմ քրեական գործի նյութերի փաստաթղթերով, որ այդ ոնց է, չկա երեխան, գոյություն չունի եւ հայտնվում է կա։ Այս տարիների ընթացքում, այս քրեական գործերով ես որ անցել եմ, այս ամեն ինչը, ես մենակ մի հատ կառույցից եմ շնորհակալություն հայտնում, դա եղել է սոցապ նախարարությունը։ Միջև դիմել Ռազմիկ Աբրահամյանին, ես շատ խելացի եմ եղել։ Փաստաբանի հետ մենք հարցում ենք արել, մեզ սոցապ նախարարը տեղակալ է, այս փաստաթղթից տալիս է, որ դիմեք Արմենիա բժշկական կենտրոն եւ հանրապետականի այդ Արմենիա բժշկական կենտրոն եւ Աչափնյակի ԶԱԳՍ, թե այդ երեխան հետագայում երկուսով ինչ են արել։ Հիմնական այդ երկուսն են եղել, էլի, ու մեկ էլ այդ խնամակալության մարմինները։ Այնպես որ մենակ սոցապ նախարարությունն է, որ ճիշտ նորմալ ինձ տվել է, որ իմ երեխան մանկատուն չի մտել։ Այո, այո, այո։ Կարծում եմ այս հեղափոխությունից հետո ամեն ինչ լավ է լինելու։ Բայց այսօր այսօր հարցերը եղան։ Այստեղ ներեղություն տալիս է, որ երեխա, սա թաղապետարանի փաստաթուղթն է, տալիս է, որ երեխաս 3 ամսեկանում որթը գրվել է։ 3 ամիս իմ երեխան որտեղ է գտնվել։ Որտեղ է գտնվել իմ երեխան։ Թաղապետարանի որոշմամբ երեխայի նկատմամբ կատարվել է որթեգրում։ Ինչի համար չեն ուզում որթեգրումը բացահայտվի, որտեղ սա ծանր հանցագործություն է։ Մայրը գնում է ծննդաբերության առանց երեխայի տունը վերադառնում։ Ինչ որ միտեղ կա քրեական օրենսգրքում, որ պետք է այդպես լինի։ Ես պահանջել եմ, ես միջևերջ գնալու եմ, ես հետ չեմ կանգնելու։ Ես Սուզաննա Պատվականյանն եմ։ Սուզաննա, կա թուղթ, որը դուք ստորագրել եք։ Որ դուք հրաժարվում եք երեխայից, երեխան հիվանդ է, որ դուք հրաժարվում եք 15 տարի։ Այո, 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 պետք է իրանք հայտնեին իրավապահ մարմիններին, պետք է հայտնեին իրավապահ մարմիններին, պետք է ոստիկանությունից գային, պետք է մայրս գար գրավոր համաձայնություն տար, եթե իմ երեխային որդեգրում է, եթե ընտանիքիս անդամները չեն ուզում, հայրս պետք է լինի, ոչ մի բան չկա։ Սա է այդ կեղծ որդեգրման փաստաթուղթը, հանրապետական հիվանդանոցը հրդեհվել է, որ այս կեղծ փաստաթուղթը ինքը սարքի։ Հետ չեմ կանգնելու, անգամ մազերս էլ ճերմակի գտնելու եմ երեխայիս, ու հանցագործները օրենքի ողջ խստությամբ պետքա պատժվեն։ Դուք ստորագրել եք թղթի տակ, որ դուք հրաժարվում եք երեխայից։ Այս սպիտակ թուղթը եղել, իրանք ինձ ասել են, միջ միած ստորագրություն դու ընդհանրապես մցրել են ինձ սենյակ, ես անչափահաս հետ ծնդաբերության հետ դեպրեսիայի մեջ։ Ինձ ասում են պետքա ստորագրես։ Թե չէ ընկերոջդ կբռնեն, որ անչափահաս ծնողները չէ եղել։ Չէ, ես ընտանիքի, ես տղային շատ սիրում եի։ Մենք ամեն ինչ անում ենք, որ բալիկս լուրջ աշխարհ կար, որ մենք միասին ամուսնանանք։ Ես ընտանիքից գախնի ասել եմ գնում եմ հանգստանալու։ Որոշեցինք, որ երեխաս կծնվի, հետո մեր հարաբերությունները կօրինական ասենք, բայց ես չէի պատկերացնում, որ մանկավաճառները իմ բալիկի լուրջ աշխարհ գալուն սպասում են։ Ես մեկ րոպե անգամ հետ չեմ կանգնելու։ Ռազմիկ Աբրահամյանը իմ երեխային բարուրով վաճառի, պետքա պատասխան տա։